Ամեն դեպքում ձեր ոխերիմ ընկերները շարունակում են ձեզ թիկունքից հարվածել, ձեզ համար ինչ է սա։ Երեկ Ռոբերտ Քոչարյանը ասաց, որ իմ սխալն էր իմ փոխարինողին ընտրելը, այսինքն ձեզ նկատի ուներ, որ սխալ էր իշխանությունը ձեզ փոխանցելը որպես նախագահ։ Եթե ձեզ համար նորություն էր, ինձ համար դա նորություն չէր։ Քոչարյանի խոսքը։ Գրեթե 2 տասնամյակ է, որ այդ նույն բառերը ես լսել եմ տարբեր աղբյուրներից, երեկ էլ սկզբնաղբյուրից լսեցինք։ Ինձ համար դա նորություն չէ։ Ի վերջո, մինչև ե՞րբ է շարունակվելու ձեր երկուսի միջև այս հակադարձությունը, այս հակամարտությունը։ Դրանից չեք կարծում, որ իշխանությունն է շահում միայն։ Ես չեմ տեսնում գոնե մեր կողմից հակամարտություն, հակադրություն։ Մենք դրա կողմնակիցը չենք։ Բայց ձեր փեսան կողմնակից է, ձեր փեսայի կողմից ակտիվություն ենք նկատում։ Վերջին օրերին նորից Միքայել Մինասյան ակտիվացել է, ընդդեմ Քոչարյանի գրառումները կատարում, նրա թիմը, նրա մտերիմները նույնպես։ Դուք Ձերոնք պասիվ են իհարկե։ Դուք վստահաբար շփոթում եք հերթականությունը, պատճառն ու հետևանքը։ Եթե լավ ուսումնասիրեք, կտեսնեք, որ